Այս սուրճը շատ բան գիտի ձեր մասին։ Այս կարգախոսով եւ իր Rio Grande ապրանքանիշով է Ռաֆայել Քոնթինի ընկերությունը սուրճի շուկայում գործունեություն ծավալել եւ առաջին իսկ օրվանից առանձնացել արտահանման ծավալներով եւ որակին տրված բարձր գնահատականով։ 2002-ից 2009 թվականներին ընկերությունը եղել է սուրճի համար 1 արտահանողը։ Արտահանման ամսական ծավալը 120-ից 130 տոննա է կազմել։ Շարունակելով բեղմնավոր գործունեությունը Rio Grande-ն սպառողներին է առաջարկում էկոլոգիապես մաքուր ծավալեղենի եւ նպարեղենի հարուստ տեսական։ Նորություններից առանձնանում է նաև թթվային յուրահատուկ համով աչքի ընկնող սուրճի նոր կլասիկ արաբիկա տեսականին։ Այսօրվա մեր դասամյակի արթիվ գադարված նոր արդյունները մեր ընկերության կողմից դա կլասիկ արաբիկայի նորամուծությունն է հայկական շուկա եւ նբարեղեն եւ ծավարեղեն անունով Rio Grande նոր ապրանքատեսակներն են, որոնք փորձարարական մի փոքր շրջան անցան նախորդ 3-4 ամիսներում եւ շատ մեծ հաջողությունների հասան։ Ամփոփելով ընկերության տասնամյա գործունեությունը, Ռաֆայել Քոնթինիի հիմնադիրը նշում է, որ գործունեության մեկնարկից առ այսօր իրենց կարևորագույն նպատակն է եղել սպառողին առաջարկել առավելագույնս որակյալ սուրճ առանց ավելորդ բաղադրանյութերի։ Rio Grande սուրճը հայկական շուկայում լավագույն սուրճի համարում ունեցող ապրանքանիշերից է, որն արդեն գրավել է նաև արտասահմանյան մի շարք շուկաներ։ Rio Grande-ն դա կայացած հայկական բրենդ է, կարող ենք խոստովանել դա, եւ կցանկանայինք նոր նվաճումներ, նոր ապրանքատեսակներ եւ որպես վառ օրինակ բոլոր մեր հայկական գործարարներին, որ հիմնեն ապրանքանիշներ, զարգացնեն նրանք եւ ինչու ոչ դուրս բերեն արտաքին շուկաներ։ Հայաստանում սննդի արդյունաբերության ոլորտում բեղմնավոր գործունեության, ոլորտի զարգացման գործում նշանակալի ավանդի, նոր աշխատատեղերի ստեղծման եւ հոբելյանական տասնամյակի կապակցությամբ ընկերության նախագահը պարգեւատրում է արդյունաբերողների եւ գործարարների միության ոսկե մեդալով։ Ինչով է առանձնանում առաջ հետին բարձր արդարական կուլտուրայով, եվրոպական ստանդարտներին հասնող մենեջմենտով, հավասար մրցակցային դաշտում, հավասար մրցակցելով եւ իր դեմքը պահելով, եւ ամենակարևորը Սփյուռքից բերված այն գիտելիքները եւ բարոյականությամբ, որը մեր բիզնեսի համար խիստ կարեւոր է։ Նշենք, որ ընկերությունը ներմուծում է սուրճի տարբեր տեսակներ Ինդոնեզիայից, Վիետնամից, Հնդկաստանից, Բրազիլիայից, Կոլումբիայից։ Տեսականին ներառում է բազմազան յուրահատուկ եւ հարմարավետ փաթեթավորմամբ սուրճ։ Արթուր Հակոբյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն,